Ողջույն բոլորին։ Այսօր միասին պատրաստելու ենք մակարոնով եւ հավի ֆարշով շատ համեղ ուտեստ։ Պատրաստելու ենք ջեռոցում սպիտակ սոուսով։ Այս տարբերակով անչափ համեղ եւ նուրբ է ստացվում։ Մինչ բաղադրատոմսին անցնելը, ովքեր նոր են միացել իմալիքին, կարող են բաժանորդագրվել սեղմեր զանգակոճակին, որպեսզի բաց թողնեք իմ հետագա համեղ բաղադրատոմսերը։ Հավի աղացած մսի վրա ավելացնենք համեմունքներից աղ, սև և կարմիր պղպեղներ, հալեպի պղպեղ, օրեգանո, սոխն ու սխտորը նախորդ աղացել են բլենդերով, կարող եք նաև մանր կտրատել։ Լավ խառնում ենք և դնում մի կողմ։ Չափաբաժինը կգրեմ նկարագրության բաժնում, ինչպես նաև կլինի էկրանի վրա։ Մեզ պետք է նաև այս տեսակի մակարոններից, որը նաև անվանում են թռչնի բույն։ Դասավորում ենք ջեռոցի համար նախատեսված ամանի մեջ։ Ֆարշը դնում ենք մակարոնների վրա, արեք այնպես, ինչպես ես ցույց եմ տալիս տեսահոլովակում։ Ահա այսպես լցոնում ենք բոլոր մակարոնները։ Պատրաստում ենք սպիտակ սոուսը, որի համար մեզ պետք է թթվասեր, ջուր, սերուցք, աղ և սև պղպեղ։ Թթվասերի վրա լցնում ենք ջուրը, խառնում ենք, ավելացնում ենք սերուցքը, աղը և սև պղպեղը։ Կարող եք նաև մի փոքր սխտոր ավելացնել։ Դա ըստ ցանկության է։ Սոուսը լցնում ենք մակարոնների վրա։ Պետք է այնպես լցնենք, որ մսի վրա է լցվի, այդպես այլ ավելի համեղ է ստացվում։ Մակարոնները ամբողջությամբ պետք է ծածկված լինեն սոուսով, իսկ միսը ոչ, եթե քիչ է լինում սոուսը, ջուր ենք ավելացնում։ Եփում ենք 220 աստիճանի տակ, մինչև պատրաստ լինելը, հանում ենք, վրան լցնում ենք քերած պանիրը, նորից տեղափոխում ենք ջեռոց մոտ 5 րոպեով, մինչև ամբողջ պանիրը հալվի։ Այս քիչ և պարզ բաղադրիչներից ստանում ենք անչափ համեղ և գեղեցիկ ուտեստ։ Ահա և մեր համեղ ու գեղեցիկ ուտեստը պատրաստ է։ Խորհուրդ եմ տալիս պատրաստել այս տարբերակով, վստահ եմ, որ շատ կհավանեք։ Ահա տեսեք, թե ինչքան լավ է ստացվել, իսկ համի մասին խոսել ավելորդ է։ Դե ինչ, հուսով եմ հավանեցիք այս տարբերակով պատրաստված ուտեստը։ Պատրաստեք և գրեք մեկնաբանության բաժնում ձեր կարծիքը։ Այսօր էլ այսքանը, առայժմ կհանդիպենք հաջորդ տեսանյութում։